Հարգելի հյուրեր, հարգելի Գեղովիտ համայնքի բնակիչներ, Գեղովիտ համայնքում անցկացվում է Գեղարքունիքի մարզի գավաթի խաղարկությունը, որին մասնակցում են 330 բռնցքամարտիկներ Հայաստան Հանրապետության տարբեր քաղաքներից եւ համայնքներից։ Այս մրցաշարը Գեղովիտ համայնքում արդեն անցկացվում է տարիներ ի վեր, եւ ուզում եմ իմ շնորհակալական խոսքը ասել նաեւ մշակույթի պալատի տնօրեն պարոն Վարդանյանին, որ միշտ աջակցում է այս մրցաշարը հավուր պատշաճի անցկացնելու համար։ Նաեւ շնորհակալություն եմ հայտնում Արմինե Հարությունյանին, Գերմասվար, որ այս մրցաշարին տեխնիկապես մեզ աջակցել է։ Շնորհակալ ենք պարոն Սարգսյանին ավանդույթ դարձած այս գեղեցիկ միջոցառման համար, մրցաշարի համար։ Բռնցքամարտը սոսկ սպորտաձև չէ, դա պայքարի առաջին հերթին ինքներդ ձեզ հետ։ Ամեն մեկ ռաունդում դուք դուրս եք գալիս ընդդեմ վախի, հապաղման, անվստահության, ապացուցելու, որ պատահական ոչինչ չկա, երբ հաղթում է աշխատանքը, կարգապահությունն ու նվիրումը։ Հաղթանակներ առանց վնասվածքների, թող հաղթի ուժեղագույնը։ Ուզում եմ ներկայացնեմ այսօրվա մեր մրցավարական եւ մարզչական կազմը։ Հայոց Ձորի մարզի բռնցքամարտի ավագ մարզիչ Կարեն Մարտիրոսյան, Եղեգնաձոր։ Հրաչիկ Մելիքյան, Լճաշեն։ Գեղարքունիքի մարզի բռնցքամարտի կարգապահական հանձնաժողովի նախագահ Գևորգ Հովհաննիսյան, Սևան։ Վահե Ալավերդյան, Իջևան։ Արթուր Հովակիմյան, Իջևան։ Սյունիքի մարզի բռնցքամարտի ֆեդերացիայի նախագահ Աշոտ Սադղյան, Քաջարան։ Կամո Բաբաջանյան, Հրազդան։ Արման Թադևոսյան, Ջերմուկ։ Ռոբերտ Խանզուկյան, Փարաքար։ Արտաշ Չաթոյան, Փարաքար։ Անդրանիկ Քամալյան, Սևան։ Հանրապետական կարգի մրցավար Մովսես Մովսիսյան, Կապան։ Հանրապետական կարգի մրցավար Մանուշակ Դավուդյան, Մարտունի։ Հանրապետական կարգի մրցավար Պարգև Կարապետյան, Լիճ։ Մրցաշարի կազմակերպիչ Գագիկ Սարգսյան, Մարտունի։ Հովիկ Վարդանյան, Սևան։ Ժորա Խաչատրյան, Նորատուս։ Գևորգ Կոստանյան, Վանաձոր։ Հարութ Առաքելյան, Լեգենդ բռնցքամարտի ակումբ։ Սյունիքի մարզի բռնցքամարտի ֆեդերացիայի փոխնախագահ Էդիկ Սարգսյան, Սիսիան։ Էդուարդ Բալեյան, Ար բոքսինգ ակումբ, Երևան։ Սավան Մանուշակ Դավուդյան, Մարտունի։ Կարոն Կարապետյան, Մարտունի։ Գեղարքունիքի մարզի բռնցքամարտի ֆեդերացիայի փոխնախագահ Վազգեն Շահինյան, Լիճ։ Գեղարքունիքի մարզի բռնցքամարտի ֆեդերացիայի նախագահ, մրցաշարի գլխավոր մրցավար Գևորգ Սարգսյան, Մարտունի։ Եվ այսպիսով եզրափակիչ մենամարտերը հայտարարում են բացված։ Ավարտվեց Գեղարքունիքի մարզի բռնցքամարտի գավաթի խաղարկությունը, արդեն ունենք հաղթողի մրցանակակիր բռնցքամարտիկներ, նաև ունենք թիմային հաշվարկով հաղթող, նաև մրցանակակիր թիմեր, որոնց գրանցվի գավաթներ։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորին մրցաշարին մասնակցելու համար, նաև շնորհակալություն եմ հայտնում Գեղովիտ համայնքի մշակութային տնօրեն պարոն Վարդանյանին և մշակույթի տան աշխատակիցներին այս մի քանի օրը մեզ աջակցելու և օգնելու համար։ Ուզում եմ նաև ծափահարել մեր մարզիչներին, այսօր մենք ականատես եղանք գեղեցիկ և լարված մենամարտերի, որը ի շնորհիվ մեր մարզիչների և իրենց մարզուների, և դրա համար ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ, պարոն մարզիչներ։ Գեղարքունիքի մարզի բռնցքամարտի ֆեդերացիայի նախագահ Գևորգ Սարգսյանի կողմից գրանցվում են հուշանվերներ։ Հուշանվերով է պարգևատրվում, ուրեմն, Գեղովիտ համայնքի մշակույթի տան տնօրեն պարոն Վարդանյանը։ Փաստագրով և նշաններով է պարգևատրում Արբոքսի կլուբի նախագահ Էդուարդ Բարյանը։ Երևան։ Պարգևատրվում է հավաստագրով և նշաններով Գևորգ Կոստանյանը։ Պարգևատրվում է Գեղարքունիքի մարզի ավագ կարգի պատանիների ավագ մարզիչ Տարոն Կարապետյանը։ Պարգևատրվում է Գեղարքունիքի մարզի բռնցքամարտի ֆեդերացիայի փոխնախագահ պարոն Շահինյանը։ Պարգևատրվում է Սևան համայնքի մարզիչ պարոն Վարդանյանը։ Պարգևատրվում է Սյունիքի մարզի բռնցքամարտի ֆեդերացիայի փոխնախագահ պարոն Սարգսյանը։ Պարգևատրվում է Լեգենդ բռնցքամարտի ակումբի նախագահ Նարեկ Առաքելյանը։ Պարգևատրվում Արթուր Հովակիմյանը, Իջևան։ Պարգևատրվում է Ռոբերտ Խանզուզյանը, Քարաքար։ Պարգևատրվում է Արտաշես Չապոյանը, Քարաքար։ Անդրանիկ Համալյանը, Սևան։ Մելիքյանը, Լճաշեն։ Գևորգ Հովհաննիսյանը, Սևան։ Մարտիրոսյանը, Վայոց Գեդիրյանը, Իջևան։ Պարգև Կարապետյանը։ Երեք թիմ զբաղեցրել են մրցանակային տեղերը։ Երրորդ պատվավոր տեղը զբաղեցրել է Լեգենդ Թիմային երկրորդ տեղը զբաղեցրել է Վանաձորը։ Եվ թիմային առաջ տեղ զբաղեցրել է Մարտունու մարզադպրոցի թիմը։ Ուզում եմ մի անգամ ևս բոլորիցս շնորհակալություն հայտնել մրցաշարին մասնակցելու համար և առաջնությունը հայտարարում եմ փակված։